Աստված մեզ բոլորի սուրբն է։ Այսօրվա խոսքը, որ պիտի խոսեմ, այսպես են վերնագրել, զգուշանանք սուտ լուրերից։ Իհարկե, մենք տեսնում ենք, որ աշխարհի մեջ շատ է, չէ՞, ստությունը տարածված։ Շատ։ Մանավանդ այս վերջի ժամանակների մեջ մարդիկ դարել են կարելի ասել անամոթ, շատերը։ Առանց ամաչելու իրանք սուտ են խոսում։ Եթե առաջ քաշվել կար շատերը այդ անունից կամ այդ վարքագծից, ասենց ասած, բան էին անում, որ հանկարծ իրանց վրա չկպնի, իրանց վրա անուն չդրվի որպես սուտ խոսող բան, կամ միջավայրի կողմից դա խիստ, այսպես բաներ արվում, հանդիմանվում էր, եւ շատերը չէին ուզում, որպեսզի այդպես միջավայրի մեջ իրանց անունը ընկնի, վարքագիծը ընկնի, այո։ Եվ եթե անգամ անում են, այսօրերի նման չէր արվում։ Այսօրը բացարձակ, առանց ամաչելու, ասես կարելի ասել, նայում են մարդու աչքերի մեջ ու սուտը խոսում են։ Ու շատ շատացել է այդ սուտը։ Եվ մենք գիտենք, որ այո, հենց առաջի մեղքը հենց այդ էր, որ իրականացավ եւ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ ստախոսների տեղը հավիտենական տանջանքի լիշն է։ Հիշենք Հայտնության թուղթը, Հայտնության 21-րդ գլուխ 8-րդ խոսքը, իսկ վախկոտների եւ անհավատներին, բիղծերին եւ մարդասպաններին, եւ պոռնիկներին եւ կախարդներին եւ կռապաշտներին եւ ամեն ստախոսներին բաժինը այս լճում կլինի, որ կրակով եւ ծմծմբով վառված է, սա է երկրորդ մահը։ Հետաքրքիր է, օրինակ նշեց վախկոտներ, անհավատներ, բիղծեր, մարդասպաններ, կախարդներ, չէ, եւ ասեց ամեն ստախոսների բաժինը։ Այսինքն, որ նայում ես սուտը իր տարատեսակ է, էլի։ Գիտեք, սատանայի հիմնական սպառազինությունը, չէ, իրան հաջողություն բերող մեթոդը, միջոցը, զենքը, որ ինքը օգտագործում է, սուտն է, բայց դա տարբեր ձևերով է, չէ, տարբեր տարատեսակ միջոցներով, որ կարող են դրանք լինել տարբեր բաներ, սուտ ցանկություններ լինեն, սուտ գիտություն լինի, չէ, սուտ մարգարեություն լինի, սուտ զգացողություններ եւ ասենց ասած հարստություն կամ կյանքից բան, ասենց իմիտացիա լինի, տարբեր հազար ձևի բաներ կան, սուտ հավատքներ եւ այլն։ Համար ասած ամեն տեսակ ստախոսների, ամեն տեսակ, ով որևէ ստի մեջ, ոնց որ ասած, կլինի եւ կբռնվի եւ իր գործերը ցույց կտա, որ ինքը այդ ստի մեջ է, ինքը պիտի դատվի եւ ինքը գցվի կրակով եւ ծծմբով վառված լիճ։ Իրականության մեջ այն ինչ-որ սուտը պետք է հոգեոր քրիստոնյա մարդու համար զզվելի լինի, զզվելի ուղղակի ու կատարյալ ատելի ու մերժելի լինի իրոք։ Կուզե դի հետաքրքիր ձևով ներկայացվի, կուզի դրա մեջ շահ լինի, չէ՞, շահ բերող ստեր էլ չէ կան։ Անկամ ասես ճակերտավոր ասած Քրիստոսին բարձրացնող ստեր կան։ Մարդիկ ստեր են փչում, իբր թե Քրիստոսին են ուզում բարձրացնել, բայց իրականության մեջ չեն բարձրացնում, անպատվում են Տիրոջ։ Մարդը մերժի կատարելապես։ Իհարկե ընդհանուր ես ասեցի, այո, ամեն տեսակ ստերի մասին խոսեց, ստախոսների տեղը, ամեն տեսակ, այսինքն տարբեր բաներ, մեկը գուցե օրինակի համար այս տեսակ ստերի մեջ չի բռնված կամ չի խորացած, այլ մեկ ուրիշ բանի մեջ է։ Այս բանը մերժել է, չի անի այդպիսի բան, բայց այս բանը ինքը երբ որ հարմար լինի կանի։ Օրինակ, իր երեխուն կարա խափի, դե ինչ սուտ է երեխուս եմ խափել։ Բարիքի համար եմ ասել, լաց մեր ձենը պետք է կտրեի, թե չէ։ Էդ էլ է ստություն, ժողովուրդ ջան։ Դրանց տեղն էլ է խոսված տեղը, դատաստանի տեղը։ Եվ դրա համար մարդը պիտի իրոք ճշմարտություն, արդարություն սիրող մարդու համար զզվելի պետք է լինի։ Մանավանդ մենք գիտենք, սկիզբ որտեղից է առել։ Հովաննու 8:44, հիշում եք հատվածը։ Համարը։ Տիրոջ խոսքը այսպես ասում։ Դուք ձեր սատանա, երբ որ Տիրոջ հետ վիճում էին, կռիվ էին անում, հակառակվում էին, եւ Տերը իրենց այսպիսի պատասխան տվեց, այդ մարդկանց ասեց, դուք ձեր սատանա հորիսն եք եւ կամենում եք ձեր հոր ցանկությունը անել, նա սկզբից մարդասպան էր եւ ճշմարտության մեջ չկեցավ, որտեղ ճշմարտություն չկա նրանում, երբ որ սուտ է խոսում, իրեններից է խոսում, որտեղ ստախոսը եւ ստության հայր։
Այսինքն աշխարհը բերել, ասենց ասած, ծնելը, ի հայտ այկել, ով դրա հայրով է ասում է սատանան, ստության հայր, նա ասում է ճշմարտություն չկա նրանում, ինչ որ ասում է, այնպես չի որ մեկից է սովորել, մի տեղից է վերցրել, ասենց չէ, աղբյուրը, ասենց ասած գործարանը, արտադրանքը ինքն է տալիս, իր մեջը, ինքն է ստության հայրը, Աստծո թշնամին, ճշմարտության հակառակվողը, այդպես է։ Եվ ստության մի ձևերից մեկն էլ օրինակի համար բանսարկությունն է, դուք գիտեք։ Այսինքն, երբ որ մարդ, ասենց երբ որ ինչ որ խաղերով, ինչ որ ձևերով, հնարովի բաներով, սուտ բաներով զրպարտանք է ներկայացնում, մեղադրանք է ներկայացնում, սուտ բաներ է ներկայացնում, չէ՞։ Այսի բանսարկությունն է, գիտեք, սատանայի մեկ ուրիշ անունը ինչ է, բանսարկում։ Այսինքն չեղած բաները, որ չկա, դա տենց չի, իրական չի, նա դա ներկայացնում է որպես իրականություն իր նպատակին հասնելու համար։ Եվ այստեղ Տեր Հիսուս Քրիստոսը նաև խոսեց մարդկանց մասին, նրանց անվանեց դուք ձեր սատանա հորիցն եք։ Այսինքն դուք ձեր հորը նման եք, էլի։ Եթե ինձ ստախոսա, դուք էլ իրան եք քաշե։ Իր բնավորությունը ունեք։ Բնականա սուտ պետք է խոսակ։ Ճշմարտություն չկա ձեզանում։ Եվ այո, տեսնում եք, այո, մարդիկ շատ մարդիկ հենց ոնց որ սատանայի բնավորություն են բանսարկությունների մեջ։ Եվ այդ բանսարկության տեսակներից մեկը, որպես տեսակ հանդիսանում է, օրինակ, սուտ լուրեր տարածելը, որպեսզի իրենց նպատակին հասեն։ Հնարում են, խոսում են, ներկայացնում են, ինչ որ ձևի իբր թե հիմնավորումներ են ներկայացնում, սոցիալական ցանցերում, Facebook-ում, լրատվությամբ, հեռուստատեսությամբ խոսվում է, լուրեր է տարածվում։ Մենք պիտի այդ լուրերի հետ կապված, այսինքն դրանք ընդունել, հավատալը, ընդունելը կամ մերժելը, այս հարցում պետք է արթուն գտնվենք, ուշադիր պետք է գտնվենք։ Հոգևոր առողջ արթուն մարդը, Տիրոջ խոսքը ասում է հոգևոր մարդը ինչ է անում, ամեն բան քննում է։ Ամեն բան քննում է։ Մենք ոչ պիտի սիմպաթիայով առաջնորդվենք, ոչ մեր սրտի ցանկություններով առաջնորդվենք, այլ պետք է ճշմարտությամբ քննենք։ Իսկ եթե մի բան էլ չեն կարողանում քննել, մեզ հիմա անգամ եթե դա իրական է, բայց մենք չենք կարողանում դրա իրական հիմքերը քննություն տեսնել, ավելի լավ է ձեռնպա մնանք, ոչ թե կողմ կամ դեմք արտահայտվենք, այսպես կարելի ասել։ Վերջապես ուշադրություն դարձրեք, մարդը իրոք, եթե ստից զզվում է, ինքը պիտի ուշադիր լինի, որ առաջերտին բնական է ինքը ստությամբ չզբաղվի, օրինակ սուտ լուր տարածելով, օրինակ, կամ որևէ մի ստություն անելով։ Երկրորդն էլ է սա, ինքը, ասենց ասած, չդառնա, աղբյուր չի, բայց կարա հավանի, համաձայնվի, թեկուզ մի ամտաբար ժողովուրդ ջան, մտածելով դա ճիշտ է, եւ փոխանցի, տարածի։ Մևն է, էս էլ է չարություն, էս էլ է մեղք, էս էլ է ստություն հավանել ու, ասենց ասած, խոսել, այսպես է։ Եվ այսօր կարելի ասել չարի նպատակը էս է, թեկուզ դու այսպես դու ինքդ հոժար չես, հավան չես, չես ուզում որպեսի քո ձեռքով հանկարծ մի այդպես անիրավություն լինի, բայց ուրիշի ձեռքով լինի, դու էլ թեկուս միամտաբար առանց քննելու հետ ընդունես ու խոսես, տարածես, ներկայացնես, դու դառնում ես մասնակից, ականջ ու բերան, ստության համար, եւ էսի չարությունն է, մեղքը։ Սա այդ կապված կուզեմ ուշադրություն դարձնենք եւ իհարկե, օրինակ, նայենք, մեր դուրը գալիս է, որ անիրավ տեղը օրինակի համար Տիրոջ եկեղեցու, Տիրոջ ժողովրդի հետ կապված, մեր հավաքվելու հետ կապված հազար սուտ լուրեր է, չէ՞ պտտվում։ Եվ հաճախ մենք զգոն ենք, արթուն ենք, շատ ենք խոսել, օրինակ նաև լսել ենք, շատ արթուն ենք, ասենք Տիրոջ ժողովրդի, Աստծո ծառաների հետ կապված լուրերի ոնց, չէ՞, վերաբերվենք։ Եվ շատ ժամանակ, երբ որ այդպես լուր առնում, մենք անմիջապես չենք ընդունում, չէ՞։ Այլ, ասենց ասած, իմանալով իրականությունը շատ ժամանակ հակառակվում ենք, բայց գիտեք մեր խոցելի տեղը որտեղ է, ելնում է որ խոցելի ենք դառնում եւ ընդունում ենք այդ տարածվող սուտ լուրերը, գիտեք որ բան է։ Ես ինքս իմ կյանքում տեսել եմ։
Եվ ես խոսում եմ, որպեսզի եթե մեր մեջ կա դες բաների շատ ոմանց մոտ կա, խոստովանենք Տիրոջը, որտեվ դա մեղ կա, այսինքն գիտեք որտե, երբ որ օրինակի համար ասենք մարդիկ են, որոնք ճանաչված են, տեսել ենք էլ ինչ որտեղ ասենք, հիմնավորը որ օրինակ խափեպա են, չար են, թալանչի են, բռնացող են, օրինակ այս կարգի մարդիկ են։ Մեկ էլ նրանց մասին մի հատ լուր է տարածվում։ Ոնց որ քանի որ դու այտենց ես ճանաչում այդ մարդում, այդ մարդիկ այտենց էլ կան, նենց չի որ սխալ են ճանաչում, այտենց են իրոք, որ ասեցի։ Բայց դա չի շանակում, եթե այդ ձևի մարդիկ են, ինչ լուր խոսվի իրանց մասին, իրանց չարության մասին, իրանց թալանի օրինակի համար մասին, կամ ես չգիտեմ, վատ մի արարքի մասին, պահվածքի մասին, որ ասենք, ահա, տեսակ, այս մարդը սենց էր։ Որովհետև ինքը վատ մարդ է, վրա սկսում ես ինչ անես, ընդունես, որ էդ էլ է հնարավոր։ Հնարավոր է ինքը էդի արած լինի, հնարավոր է, բայց կարող է չի արի։ Դու ինչ ես իմանում։ Հետո ինչ չար մարդ է։ Անկամ գիտեք ինչ է եղել։ Ատե այդ տիպի բանը ընդունել եմ, միջավայրում ինչ որ հարցերի մեջ, զրույցների մեջ նաև էդի կրկնել եմ, որ այս մարդը սենց է։ Լսել եմ, գրված է, այսպես տեղ են ասեն, դեղ ասվել։ Բայց հետո ժամանակ անց է այդ հարցերի հետ կապված ինչ որ բաներ է կատարվել, ապացվել է, ոնց որ չի ապացուցվել այդ ինչ որ խոսվում էր, օթերի մեջ այդ լուրերը տարածվում էր։ Չի ապացվել, քննություն ա եղել, նայել են, քննել են, ես չգիտեմ եւ այլը։ Համենայն դեպս ես վստահ ասել եմ, այս մարդը սենց է, այն մարդն է, սա ես բանն արել, լսել եմ, լուրերը կարդացել եմ եւ այլը։ Էսի մեղ կա ժողովուրդ ջան, ինչ կուզեք ասեք, դի խոստովանվի։ Հետո ինչ մեր սրտի ուզած մարդը չի, կամ էլ թե չէ սենց ասեմ, նա սենց պոտենցիալ ընդունակ է դրան։ Հիշեք, Աստված պոտենցիալ ընդունակ լինելով, սենց ասած բաներով էլի կասկածով կամ ապագայի հետ կապված առանց փաստացի գործի ոչ մեկի չի դատում, չի ասում օրինակ ես այսօր քեզ դատում եմ, որովհետև դու ես գիտեմ վաղս այս բան կարաս անես։ Այդպես բան անում է թե չէ։ Չէ, Աստված գործերով է դատում, մենք էլ պիտի գործերին նայենք։ Կա հա վատ է այս հարցում վատ է, տեսել ենք անգամ թալանչիած, բռնացողը, ավազակը, հա, սեն այս հարցում, բայց այս հարցը օրինակի համար եթե ուղակի լուր է եւ սենց ոչինչ ես չունեմ էդի հասկանալու ոնց է ինչ է, մենք պետք է իրոք զգուշ լինենք, ձեռնապահ մնանք։ Եվ բանը էլ կա, որ եթե մենք նկատել ենք ժամանակին համոզված խոսել ենք ինչ-որ թեմաներով, որովհետև այդ թեմաները մատուցվել են։ Հիմա տարբեր ճանապարհներով հեռուստատեսությամբ ես լսել, թե լրատվությամբ, թե ինչ-որ միջավայրում լսել ես, ու դու էլ համոզված փոխանցել ես, խոսել ես, ներկայացրել, հետո ոչ մի ապացույց չի տրվել եւ դու տենում ես, դա ոնց որ ասած ասվեց, բայց ճիշտ դուրս չեկավ, չհիմնավորվեց, մարդ պիտի խոստովանի Տիրոջը ժողովուրդ ջան։ Մեղ կա։ Չի բանսարկությունը, սուտ լուրը, ասենց ասած բանանելն է, այնց ընդունել եւ տարածելն է։ Թեկուզ միամտաբար է արել։ Մտածելով թե ճիշտ է հիմ բանա, ոնց որ իրական է դա, բայց միևնույնն է։ Եվ մարդը սրա համար պիտի խոստովանի, էսի պիտի չմնա մեր կյանքում, մենք պետք է անկեղծ գտնվենք։ Էս էլ է սուտ, եթե դու սուտից զզվում ես, հեռացրու քո կյանքից, վերջ։ Նաև խրատ պիտի վերցնենք, որ շատ ուշադիր լինենք, նորից եմ ասում, այս օրերի այս ինֆորմացիաների հոսքի մեջ, այս տատանումների, երևումների մեջ մենք հանկարծ մեր սրտի ցանկությունները, մեր ուզածով պետք է չառաջնորդվենք, ճշմարտությունով պետք է առաջնորդվենք։ Եթե մեր սրտի ցանկությունով առաջնորդվեցինք, մեկ էլ նայում ենք, էսից դուրս չի գալիս, էսի վատն է, այնի վատն է։ Մեկ մի երկու բան գրվեց, մի երկու բան ներկայացեց տեսների մասին, վրազ ընդունել ենք, սկսել ենք մենք էլ խոսանք, որտեղ մեր սրտի ուզածն է։ Զգուշ ելնենք, ժողովուրդ ջան։ Աստված թող օրհնի մեզ, հիշենք, որ ասենք կարևոր է, որպեսզի իրոք մարդը Աստծո առաջին ցույց տա այս բանը, որ ինքը իրոք սիրում է ճշմարտությունը, Աստծո ճշմարտությունը եւ զզվում է անիրավությունից, ստությունից։ Հիշում եք Եբրայեցիս թղթում, որ Տիրոջ համար ասում է առաջի գլխում. Սիրեցիր արդարությունը, ատեցիր, այդ ատել բառը կարտարելապես մերժելի, այսպես կարգի, ոնց որ ասած, ոչ մի խաղ չտալ, ոչ մի հոժարություն ու հավանություն չտալ, կատարելապես մերժել անիրավությունը։
Սրա համար քո Աստվածը, ով Աստված, քեզ, չէ, օծեց ուրախության յուղով ավելին, քան քո ընկերներն են, այսինքն այստեղ կարևոր է ասի օրհնության դուռ է, երբ որ դու իրոք կատեգորիկ ձևով կատարելապես մերժում ես, զզվում ես ամեն տեսակ ստություն, եթե քո կյանքում էլ է իրականացել, թեկուզ միամտաբար է եղել, դու հեռացնում ես քո կյանքում խոստովանությունով, որ Աստված ների եւ մտածում ես սրա վրա, որ այդ հարցերում զգուշ լինես, որ այդ բաների մեջ չգնաս։ Կամ թեկուզ լուրջ մի կարևոր բան, հիշում եք Երկրորդ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլուխը։ Խոսում է ների հակաքրիստոսի գալուստի մասին, որը պիտի իր ընդունելությունը հաստատի զորավոր նշաններով, զորավոր չէ, մոլորությունով, որոնք բոլորը ինչ են, ստություն են, բայց այնքան քողարկված ու զորավոր, որ ասենք պիտի ընդունվի շատերի կողմից, բայց խոսում է ոչ թե միամտաբար ընդունեցին ընդունողները, այլ ինչ արեցին, քանի որ ճշմարտության սերը չընդունեցին, այսինքն չսիրեցին Աստծո ճշմարտությունը չսիրեցին, այնքան չսիրեցին, որ ասենց ասած, այնքան սիրելի պետք է լինի ճշմարտությունը մեզ համար, որ դրա հետ կապված ցանկացած խեղաթյուրը մեզ համար մերժելի զզվելի չէ, իրանց մոտ այդպես չէ, իրանք համաձայն են, նաև ինչ որ խաղերի, փոփոխությունների, ասում եմ, ճշմարտության սերը չընդունեցին, այդ զորավոր ինչ հավանեցին, ասում եմ, ստությունը հավանեցին, չէ, եւ ստությանը հավատացին։ Դրա համար այդ զորավոր մոլորությանը պետք է հավատան ու եւ գնան դրա հետեւից։ Այսինքն, այսպես է, նա ով որ իրոք ստության այդ հավես ունի, դեռ տեղ է թողել իր կյանքում, որ առևտուր անի կարծես թե դրա հետ կապված, ասենց չի մերժել կատարելապես, դուրս խոսք ասում է, էսի փոքր բան չի, էսի ցույց է տալիս, որ ապագայում այդ մեծ մոլորության հետ կապված ինքը հարց է ունենալու դժվար, այսինքն կընդունի շատ բաներ։ Ճշմարտություն սիրողները պիտի կարողանան եւ Աստծո զորություն առնեն եւ իրենց սերը ճշմարտության հետ կապված, պիտի իրենց պահի ճշմարտության մեջ այդ զորավոր մոլորությունը ինչքան էլ զորավոր լինի, քանի որ դա ստություն է տեղով եւ մարդը ստությունը մերժողը, ատողը կատարելապես ինչքան էլ հրաշք նշան տեսնի, ինչքան էլ ես իմ գեղեցիկ կամ չգիտեմ զորավոր ստեր հորինեն, նա մերժելու է անպայման եւ չի ընկնելու դրանց թակարդ։ Սա կարևոր մի բան է։ Եվ հետաբար թեկուզ ես մի փոքր բան ձեզ ներկայացրեցի, ինչպես վարվել այդ լուրերի հետ, չէ, բայց տեղ ինչ որտեղ այն որ ասում է քչի մեջ հավատարիմը շատի մեջ էլ հավատարիմ կլինի, փոքր բանով մեծ բան է բացահայտում։ Դու արդյոք սիրում ես ճշմարտությունը, որ մեզ վախով վարվի։ Ուշադիր եղի, քննելով արա։ Չար ժամանակների մեջ ես ապրում։ Հասկացի Աստծո կամքը։ Որ մենք կուզեմ, որպեսզի մենք աղոթք անենք, եթե այդ հարցերում մենք տկարություն ենք ունեցել, տկարություն դες մեղմ չասեմ, լավ, մեղանչել ենք Աստծո առաջին, խոստովանենք, ասենք Տեր, շատ բաներ կա, որ մենք էլ առանց քննելու, առանց հաստատության sense ընդունել ենք, անգամ խոսել ու տարածել ենք, եւ հետո պարզվել է դա սուտ է, դա ճիշտ չէ, Խոստովանենք Տեր մեզ ների էսի ստությանը մասնակից ելնելն է, բանսարկությանը մասնակից ելնելն է, թեկուզ միամտաբար ակամայից։ Եվ որոշենք, որպեսզի այսուհետև շատ ավելի զգուշ լինենք այդ լուրերի հետ կապված։ Եղավ, աղոթք